Քանի որ ես չեմ կարողանում իմ հեռախոսով Instagram-ը բացեմ, այնտեղ հեռախոսիս մեջ ինչ որ խնդիր կա, որոշեցի նկարեմ ու նկարելով հա այսօրվա աշխատանքս ցույց տամ։ Հիմա կմտնեմ իմ Instagram-ը։ Ահա։ Սա image-ն է։ Այս նույն story-ն եմ դրել։ Ճիշտն ասած, այդքան էլ չեմ հասկանում։ Դժվար է հլը ինձ պատկերացնել Instagram-ում աշխատելը։ Այս նկարի վրա իմ հեռախոսը լռվել է։ Չի բացում։ Այստեղ ես ուրեմն լայքեր եմ անում, ու ես ինչ էր պետք է մաքրեմ էջս, ուզում եմ ցույց տամ նամակագրությունը։ Այստեղ տեսեք, հեսա նոր սաբշենյա եկե։ Հիմնականում ոնց որ ինձ ռուսներն են, տեսեք, բանա, ինձ արձագանքել է, գրել է նամակ, «Здравствуйте, спасибо. Да я очень хочу вас назвать своим другом». Ну, կգրենք «Хорошо, спасибо». Essence ավարտեցինք։ Քանի որ ինձ դեռ անծանոթ է, ես այդպես չեմ շփվում։ Այստեղ մի կինա ինձ գրել։ Ես փաստորեն այն ժամանակ Ատմետկայի անում, ինչ որ նկարել եմ, իրենց ուղարկել եմ, ես գրել եմ «Շնորհակալություն եմ» ասել ու իր ստորին լայքել եմ, ինձ թվում է ճիշտ է, կխնդրեմ խորհուրդ տաք։ Այստեղ Աննայա ինձ գրել, ճիշտն ասած վաղուց է գրել, այսօր եմ պատասխանել, որ կոլեգաներ ենք, ու շատ հաճելի է։ Այստեղ հերթով ինձ մոտ նամակագրություն է, հա, ողջույններ։ Ահա, տեսեք, ես ինչ ունեցել եմ, իրանց Ատմետկա եմ արել ու շնորհակալություն եմ հիմա հայտնում իմ ընկերության համար, եթե կարձականքեն, կշարունակեմ։ Եվ ինչ էի ուզում, հա, մեկ էլ ցույց տամ իմ, որ ես ավելացրել եմ ինձ մոտ։ Ահա, այսքանը, դեռ նորմալ լավ նկարներ չունեմ, ուսամ շուտով կունենամ, ավելի թարմացրած, ավելի լավ էջեր կունենամ, այսքանը։